այդպիսի հարց չենք քննարկել վերջին հանդիպումների ընթացքում։ Պետք է ասեմ, դա իրենց իրավունքն է, կարող են անել են ինչ ուզում են, այդպիսի բազմաթիվ թեկնածուներ են իրենք առաջադրել ընդդիմության տարբեր ժամանակների կարկառուն ներկայացուցիչների, դրանց իրենց ձախողումից հետո նաև պայմանական ասած կարկառուն հոգևորականների, որոնք զբաղվում են քաղաքականությամբ, հիմա նշանակում, այսինքն առաջադրում են համայնքային պաշտոնյաների։ Մենք որպես կառավարող մեծամասնություն մտահոգություն չունենք հանրապետականի այս կամ այն առաջադրումների մասով, մենք վստահ ենք, որ իմփիչմենտի գործընթացը ձախողվելու է, հանգիստ պատրաստվում ենք 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին, այն վստահությամբ, որ խորհրդարանական ընտրություններին ունենալու ենք ճնշող առավելություն, այն է 50+1 ձայներով հաղթանակ ենք տանելու։ Գյումրի և Փարաքարի ընտրությունները մեծ հաշվով թիմ ընտրություններ են և դրանք քաղաքական առումով մտահոգություն չունեցող ընտրություններ են մեզ համար, ինչ նկատի ունեմ, որ մարդիկ ավելի շատ անձով պայմանավորված ընտրություններ են կատարել, պիտի ասեմ, որ դրանով պայմանավորված նաև Գյումրիում մեր թեկնածուն առաջին տեղ է զբաղեցրել, այո, ձայների թիվը բավարար չի եղել և ընդդիմությունը կարողացել է կոալիցիա կազմելով Գյումրիում իշխանություն ունենալ, բայց դրանք տեղային ընտրություններ են և հենց այդ տեղային լինելու տրամաբանությունը ապացուցվում է մի պարզ բանով, որ նույն քաղաքական ուժը նույն օրը անցկացվող ընտրություններում իրարից ընդամենը 80 կիլոմետր հեռավորության վրա, խոսքը Գյումրի և Փարաքարի մասին է, օրինակ, Ապրելու երկիր կուսակցությունը միտեղ հավաքում է 57% ձայն, մյուս տեղ հավաքում է 3 և նույնիսկ շեմը չի կարողանում հաղթարել, սա գալիս է ապացուցելու, որ սրանք անձով պայմանավորված ընտրություններ են և մենք այստեղ մտահոգություններ չունենք։ Առավել ևս ես վստահ եմ, որ դուք էլ չեք կարծում, որ 2026 թվականի ընտրություններին Գյումրիի օրինակով, օրինակ, հանրապետությունում կոմունիստական կուսակցությունը կարող է 20 և ավել տոկոս ձայն ստանալ, այնպես որ այստեղ ևս մտահոգվելու ոչինչ չունենք։ Պարոն։